Kristallin, Hamovjur, Patmakan Akhpyurits. Հիմա բնականաբար պաշտոնական որևէ տեղեկություն չկա, բայց երեք ծերուի ներկայացուցիչի հետ հանդիպում է տեղի ունեցել եւ Փաշինյանն է հանդիպել եւ Աղքն է հանդիպել, Արմեն Գրիգորյանն է հանդիպել եւ այսպես ընդհատակյա խոսակցություններ կան, որ պլանավորվում է հենց այդպես էլ գրված էր Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժումը ավելի մեծ ճնշումների ենթարկելու։ Ես չեմ կարող ոչինչ ասել։ Բագրատ Սրբազանի կամ որևէ մեկի այս պարագային պայմանական անունով ասած շարժումը միտված է հաշտության օրակարգին, ինքնամաքրման, ճշմարտության, ատելության, թշնամության վերացման։ Եթե այս բոլորի դիմաց իրենք ճնշում են եւ այլն այլ միջոցներ, մեթոդներ են փորձում կիրառել, նշանակում է դեմ են այս բոլոր գաղափարներին։ Մեր ընթացքը հիմա բայց քաղաքն ասում է ամեն շարժվող բան չի որ շարժում է։ Դե իրենք հայելի տիպա են, հայելի, հիշեք։ Երևի փոքր ժամանակ մուլտը չեն տեսել հայելին, կախարդական հայելի կան։ Խնդրում եմ, որ գնան նայեն եւ այդ մարդկանց կենսագրությունը նայեք։ Խնդրում եմ ձեզ։ Սրբազան, եւ վերջում ձեզ առնչվող հանդիպումների մասին ասում են, որ նախկին նախագահների հետ հանդիպումը պլանավորվում, ինչ կասեք այս մասով, կա նման բան։ Ժամանակով բոլորի հետ էլ կլինի, ինչու՞ չպետք լինի։ Իսկ Մուրադ Փափազյանին հասցրել եք հանդիպել եկել եք։ Այո, այսօր առավոտյան ֆրանսական մեծ պատվիրակությամբ այստեղ էին, հանդիպել են, խոսել ենք, ես հատկապես ֆրանսացիների համար ներկայացրել եմ, թե շարժման բովանդակությունը ինչ է։ Ասել են, որ ինքը թեպետ քաղաքական լուծումները վերջում պահանջելու, բայց իր բովանդակությունը քաղաքական չէ, ազգային ոգևոր շարժում է։ Երեկ ընդ որում ասել են այո ռուսական լրատվամիջոցներին։